Բարև ձեզ, վաղուց չէինք հանդիպել, ուրեմն նախորդ ասեմ, որ մոտ ժամանակները սեպտեմբերի 2-ին, 3-ին, 4-ին կամ 5-ին ես մի հատ այսպես մեծ թողարկում կհերարձակեմ, որի ընթացքում շատ կարևոր բաների մասին կխոսեմ, ինչպես նաև պատմությունը հայոց ֆիլմի մասին, հատվածներ ցուցադրեմ, որը տեղի ունենալու օկտեմբերի սկզբներին։ Հիմա ես մի հատ ուրիշ բանի մասին եմ ուզում խոսել, կարճի մեջ, ուրեմն այս քանի օրը ես սենց Facebook-ներում, Instagram-ում, TikTok-ում այսպես դեմքեր եմ տեսնում ծերունի հիմնականում, էլ ասենք 60, 70, 75 տարեկան, որոնք խոսում են, իրենց հարցնում են, իրենք պատասխանում են, ու ես դա հասկանում, որ աշխարհում ցանկացած մարմնավաճառ իհարկե ունի իր անցած ուղին, ունի իր աշխատանքի պտուղները, վաստակ, այսինքն սրանք այս ձեկը, այս ծերունիները, սրանք այդ մարմնավաճառների վաստակներն են։ Ու ինչն է հետաքրքիր, պարզվում է, որ մարմնավաճառներ են եղել անցյալ դարի հենց Ստալինի ժամանակները, բայց Ստալինը խիստ մարդ էր, ոնց են տենց ֆրֆրացել են Հայաստանում, տենց աչու ձախար, ասենց անհենց ես կենթանիներ եմ տեսնում, եկեմ, որ ասենց հետ առաջ ա եղել նախկիններ, այդ տենց բոզածին ծերունիներ, բոզածին ծերունի, լավ չէ՞ հնչում, ոնց ասում են ծերունազարդ հարգանքով բոզածին ծերունի։ Ուրեմն մի քանի հատ ես դրանցից սենց էկրանի վրայից ցույց տամ, առավոտ գիշերով եմ սենց վերցրել, ինչ որ մի հատ սենց կայքից, բայց այդ կապ չունի, ու դուք համոզվեք եւս մեկ անգամ, որ աշխարհի ոչ մի երկրում նման ցածր, ցածր տականք, էլի ցածր, նման անխելք, նման կեղտոտ, գաղջ, ոնց ասեմ, արա նման մորակունած, դե գիտեք, դրանք նաև իր ժամանակներում հենց հասել են, ասեն, արբունքի սեռականը ծագած, ասենք 14-15 տարեկանում, առաջինում պիտի փորձեին իրանց մամաներին, փորձեին աչքի առաջ օրինակը ֆրֆրում։ Մի հատ դուք սենց նայեք, հետո ես մի բան էլ ասեմ ու գնամ։ Նիկոլ Փաշինյանը իջևանցի ազգասեր, հայրենասեր, այսքան բան որ անում է, էլի Նիկոլ Փաշինյանն ու ոչ թե Ռոբերտ Քոչարյանը, Սերսարչյան։ Այս մարդը քանդած երկրի վրա եկե, քանդած, պատկերացրա մի հատ ավտոկայնատ ունի, որ 4-ած ակ ունի, ոչ էլ մեջը բենզին, ախմեն քշի։ Բայց ես քամեցին ու նոր տվեցին Նիկոլին։ Քյաթա Նիկոլին ջան, մա ճիշտ անում, պետք է դիմեն արևմուտքին, այնա ֆրանսիան ամենձևի կայնատարը կայսեն դի։ Այդ մի խոսքով ինչ եղել, չէ՞ այն վաղ տեղը, այն վաղ տեղը, իմ ոչ բան չէ եղել։ Նա բարոդ դնես մարդիկ, ում հարցնում եմ, ասում են լավ է, իմի լավ է, քանց այն վաղ։ Այս իշխանությունը Տիգրան Մեծի օրով հրեմենսպես բան չենք տեսել, լավ է մեր երկրի համար մինչև այսօր։ Տիգրան Մեծից էլ լավ է աշխատում ես։ Բանել մաս մեն Նիկոլն է, այսի արե Նիկոլն է։ Ճիշտ է ասում։ Հա՞։ Դե ուրեմն դա Քոչարյանն արե։ Թող երկիրը զինեի, որ այսօր արու մենք չպարտվենք, այդքան զոհեր չունենայինք, 30 տարի իրենց տակերը լցրեցին, միլիոններ դզեցին ու հիմա իրենց փողերի կռիվնա։ Ռոբերտ Քոչարյան, դու ո՞նց ես կանել այդ ես իմ երեխեքես դժբախտությունը, որ չգիտեմ պապա ինչա, դու ինձ ես վճարելու ինձ միլիարդների կեսը պետի պես, որ փոխանցեն իմ թորբիկներին, մատասպան կազան, սմալո, ես մի անգամ արդեն ասեցի, որ այդ թալան, մալան սենց բաներով սրանց հոգին են մնալ։ Եթե սրանց մամաներին տարբեր տեսակի անձինք են ունել իր ժամանակին ու իրանք չգիտեն վաբջե իրանց հերնով է, ապա իրանց այս տարիների ընթացքում բոզի ծղաները, նատուրալ բոզի ծղաները, երիտասարդ բոզի ծղաները սրանց հոգին են կու։ Արա տենց բան աշխարհում շատ քիչ է հաջողվում, որ բռնեն մարդու հոգին կումել։ Բայց դե հոգին կումել, ասինքն այդ ես չի էլի, որպես զբաղվեմ այդ հոգեկունության գործերով, դա հոգևոր խնդիր է, դրանով մեր հոգևոր հայրերը պետք է զբաղվեն, այ տենց հարցերով պետք է հոգևոր լրականները զբաղվեն, սեփազանները, ոչ թե տենց քաղաքական հարցերով, իրանք պետք է քննեն
ու հասկանամ, թե հոգուց քումված մարդ ինչպիսին է լինում, հոգուց քումված կնոջ երեխան ինչպիսին է լինում, եթե այդ կինը սատկել է, նրա հոգին հիմա այնտեղ ֆրֆռում է հոգուց քումվածի, այնտեղ սատանեկը ոնց են քունում այդ հոգին, օրինակ պատկերացրեք, ասենք մեր մոտ լեմ է պոզիտա, որն էլ պոզիտողություն նրանի անդադ, ես անընդհատ պատկերացրում եք երկիր ծախի բանանի, սենց բանանի, ինքը մեռնելուց հետո կամ իր ծնողը մեռնելուց հետո գնա պարզավոր դժոխք ու հետաքրքիր է էլի, այդ որ գնաց հասավ դժոխք, սատանաները ոնց են քունելու դրան, ասենք դրա մոլը հոգին ոնց են, հոգին ոնց են գնա, ես հոգևոր հայրերին եմ հարցնում, սրբազաններին եմ ասում, արա մեծ ուսումնասիրեք, արա լուծեք այս հոգևոր խնդիրները, մեր ազգը հոգևոր սնուցման կարիք ունի, բացատրությունների կարիք ունի հոգևոր կյանքի, մի բան արեք, սրանք հոգեկուններ են, սրանց մամաների հոգին քունել են, իրանց հոգին քունել են, արա սենց բան աշխարհում կներեք, որ կրկնվում է, ոչ մի տեղ չկա, որ ելնի 60-70 տարեկան մի հատ պատկերացրու վրացի ադրբեջանցի մարդ ու սենց բոլզի տղաբաներ խոսարան, սապտիլն ես գիտես ինչ արա, որ մորդ ոչ միայն հոգին են քունել, այլև են հայաթի են բակապաշները դվարնյաշկեքը, մորդ քունել են 6 հոգով, այդ 6 հատ բակապաշում մորը քունել են բզու, դրա համար ինքը տես ծնվել է, ես ձեր սաղի մամաների հոգին, շնորհակալություն։